Ինչ պետք է կառուցվեր։ Կոնկրետ խախտումն ի՞նչ ա եղել։ Այդ խախտումը ինչքանով է տարածված։ Եթե նպատակային նշանակությամբ չի օգտագործում, գնացեք հասեք Երևանից մինչև Վանաձոր, տեսեք գյուղատնտեսական նշանակության քանի հազար հեկտար կա, որը չի օգտագործում։ Այդ հարցը ձեզ չի մտահոգում։ Բայց այդ հարցի մասին մի բան արեք, որ Ղազախստանով, Ղազախստանից Ադրբեջան եկած չորրորդ կարգի ցորենի հույսին չմնա այդ կառավարությունը։ Այդ հարցը ակներևաբար ձեզ չի հետաքրքրում։ Գաղտնի եք պահում, ասում եք առանձին կասեն Վանաձորում ինչ ա եղել։ Դե ասեք ինչ ա եղել։ Ամփոփիչ ելույթում խնդրում եմ ասեք ինչ ա եղել կոնկրետ Վանաձորում։ Ստեղում եք մանկապարտեզ երեխայի տեղ դրել նպատակային նշանակություն, այդ մեկ էլ հանկարծ նպատակային նշանակությունը դարձավ այդքան կարևոր մի եզակի օրինակով, թե դա հակաեկեղեցական արշավի հերթական դրսևորումներից մեկն է։ Փոխնախարար եք, եկել եք օրենք եք զեկուցում։